Hassel en Garde. Ուրին Հասել. Աղջիկան, մեր սենյակ ենք հասել, ինչ-ինչ, բայց մեր սենյակը չի կարելի մոռանալ։ Գիտես ինչ, ես փայլուն հիշողություն ունեմ ու գիտեմ դու ինձ ուր ես բերել։ Շատ լավ, դե որ գիտես, արդեն հասել ենք, ուրեմն, բանը, արդեն իջի։ Ես չեմ իջնում հենց այդա։ Լավ ես, չես զգում քեզ իմ գրկում։ Շատ վատ եմ զգում ես ինձ քո գրկում։ Ասեմ դու, այո, ստիպելով եմ դիմանում։ Իզուր քեզ մի ստիպի, դավա ի՞նչ արդ գրկիցս ուրեմն։ Բայց ես հենց այդա չեմ ուզում իջնել։ Որովհետև քեզ լավ ես զգում իմ գրկում, դրա բանը չես ուզում իջնել, բայց Վարդուշ ջան, ցավը տանեմ, ասեմ որ արդեն իջնելու ժամանակն է։ Հա։ Ինչի՞, բաններ հենց էլ արդղա, որ դու քեզ արդեն շատ ես երևակայում։ Այո, ես չեմ իջնում, որովհետև ես չեի ուզում որ դու ինձ տեղ բերես։ Չեի ուզում չգայր, այ քեզ բան, դավա ի՞նչ արի։ Բայց դու խապեցի։ Հա։ Ինքդ։ Այո, բռնանալով վերեցի։ Ես կարող եմ ասել ոստիկանություն ասես, ինձ կարպիչը բռնաբարել է։ Է բան արել, են ի՞նչ արել։ Գայթակղել է։ Են ամեն ինչ արա դրա։ Են առավանդել է։ Ինչ որ է, տենց էլ եղել է։ Հա։ Հա։ Դե ուրեմն դավայ իջար։ Գրկիցս իջար, ասում եմ, ոքու ոտներով գնում ես ոստիկանատուն։ Ես էլ ասում եմ, դու ինձ տար հասցրում ես գեղը։ Ես այնտեղից ոտով մեր ոստիկանության ճանապարհը դեղը շատ լավ գիտեմ։ Դե բարև ձեզ։ Տեսյոն ձեզ։ Չես իջնում։ Ոչ մի դեպքում։ Որովհետև քեզ լավ ես զգում ստիկ։ Այ, դա ի՞նչ ես անում։ Գրկում եմ, որ չընկնես։